Առաջին անգամ են։ Այսօր պետք է ասեմ, որ շատ ուրախալի լուր եմ ձեզ հայտնելու։ Այսօր Էրեբունի բժշկական կենտրոնում առավոտյան ժամը 4-ին մեր մոտ առաջին անգամ ծնվել է 5-յակ։ Առաջին անգամ Էրեբունի բժշկական կենտրոնի պատմությունում և եթե չեմ սխալվում, Հայաստանում ունեցել ենք 5-յակ, բոլոր երեխաները կենդանի են ծնվել։ Հիմա երեխաների վիճակը կայուն է, իրենք գտնվում են բժիշկների հսկողության տակ։ Ահա այսպիսի հրաշալի լուր, 24 տարեկան հայրիկ և 23 տարեկան մայրիկ։ Ամուսնությունից ընդամենը մեկ ամիս անց նորաստեղծ այս ընտանիքը դարձավ բազմազավակ, 5 երեխա միանգամից։ Ամբողջ անձնակազմը սկսած քույրերից շատ բարձր մակարդակով, մենք շատ շնորհակալ ենք իրենց աշխատանքի համար։ Ծննդօգնության գծով տնօրեն Անդրանիկ Պողոսյանը շտապ բժշկական ցուցումով Կեսարյան հատման ճանապարով։ Կնոջը ծննդալուծել է հղիության 28-րդ շաբաթում։ Հա, աննախադեպ է համարվում, որովհետև էգոյով միգուցե ես ձեզ ասեմ, որ ես 5-յակ մի անգամ տեսել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այնտեղ երեք ամիս վերապատրաստման է 95 թվականին, այնտեղ տեսա 5-յակներ, որոնք որ ծնվեցին։ Վիրահատությունը տևել է 45-50 րոպե ընդամենը, ամեն ինչ հարթ է ընթացել։ Պողոսյան, մի քիչ երկար է պորտալները։ Դեմա շուտ է, կպցրեցի, Չորս փոքրիկները 800-ից 900 գրամ են կշռում, ամենափոքրիկը 600 գրամ է։ Շատ ենք սպասում ես ծնունդին, շատ ուրախացանք, որ իմացանք ծնվել են, ամեն բան նորմալ է, բժիշկների հսկողության տակ են երեխաները, ամեն ինչ նորմալ է, ամեն բան լավ է։ Չենք վախենում դժվարություններից, Աստված տվել է, Աստված էլ կպահի երեխան, ես ոչ մի դժվարությունից չեմ վախենում։ Ներկայումս փոքրիկներից միայն մեկն է մնացել Էրեբունի բժշկական կենտրոնի նորածնային վերակենդանացման բաժանմունքում։ Մյուսները տեղափոխվել են տարբեր հիվանդանոցներ, քանի որ այսպիսի խորը անհասության և ծայրահեղ ցածր քաշի 5 երեխա միանգամից պահելու անհրաժեշտ պայմաններ որևէ հիվանդանոց չունի։ Այս պահի դրությամբ բոլոր 5 նորածինների առողջական վիճակը մասնագետները գնահատում են ծանր, նրանց բուժման ընթացքը գտնվում է նախարարության և անձամբ նախարարի ուշադրության ներքո։ Մասնագետներն ամեն ինչ անում են փոքրիկների կյանքը փրկելու համար։ Լիլիթ, Աննա, Ռոզի, Թեմինե։ Իսկ տղայինը։ Տղայինը Արա։ Ծնողները արդեն որոշել են անունները, ամեն ինչ լավ կլինի։ Մեկ ամիս անց ծնողները երեխաների հետ կգնան տուն։ Նորաթուղ ընտանիքը ապրում է վարձակալությամբ, բնակարանը 16 քառակուսի մետր է, բնականաբար այնտեղ 5 օրորոց չի տեղավորվի։ Դեռևս հայտնի չէ, թե ինչպես են լուծելու այդ հարցերը։ Հուսով են, որ պետությունը ևս ուշադրություն կդարձնի բացառիկ այս դեպքին։ Հայաստանում համենայն դեպս 5 երեխա միանգամից երբեք չի ծնվել։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայն, Երևան։